Քաղաքացին անձնագիրը ստանում է կամավոր, անկախ տարիքից։ Մինչև 6 տարեկան քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է 3 տարի վավերականության ժամկետով։ 6 տարեկանից մինչև 16 տարին լրացած քաղաքացիներին 5 տարի վավերականության ժամկետով, բայց ոչ ավելի, քան 18 տարի նրանարը։ Իսկ 16 տարին լրացած քաղաքացիներին 10 տարի վավերականության ժամկետով։ Մինչև 16 տարեկան, ինչպես նաև 16 տարին լրացած նախազորակոչային տարիքի առական սարի քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է մինչև զորակոչային տարիքը նրանալը։ Զորակոչային տարիքը նրանալու դեպքում անձնագիրը տրամադրվում է պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստացված տարկետման ժամկետով։ 16 տարին լրացած քաղաքացին անձնագիր ստանալու մասին դիմումը ներկայացնում է անձամբ։ Առաջին խմբի հաշմանդամներն իրավունք ունեն անձնագիր ստանալ ներկայացուցիչների դիմումի հիման վրա։ Այս դեպքում դիմումին կցվում է քաղաքացու հաշմանդամության վկայականը կամ վկայականի նոտարական կարգով վավերացված պատճենը։ Մինչև 16 տարեկան երեխային անձնագիրը տրամադրում է ծնողներից մեկի և այլ օրինական ներկայացուցիչի դիմումի հիման վրա։ Այս դեպքում դիմումին կցվում է այլ օրինական ներկայացուցիչ լինելու փաստ հավաստող փաստաթուղթ։ Եթե ծնողը կամ այլ օրինական ներկայացուցիչը չի կարող անձամբ ներկայացնել դիմումը, ապա ներկայացող դիմումում ստորագրության իսկությունը վավերացվում է նոտարական կարգով։ Քաղաքացին անձնագիր ստանալու դիմումը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության մարմին, իսկ օտարերկրյա պետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչություն կամ հյուպատոսական հիմնարկ։